Ելակետի լավագույնը Հայաստանում շարքը շարունակելով հանդրադարձել ենք Էլոլա ընկերությանը, որն իրենից ներկայացնում է պանիր և կաթնամթերք Սյունիքից։ Էլոլա ընկերությունը հիմնադրվել և մինչ այժմ գործում է Սյունիքի մարզում։ Ընկերությունը Սյունիքի ալպիական մարգագետիններից և ջրի աղբյուրներից ստացվող բնական կաթից պատրաստում է միայն բնական և շատ համեղ արտադրանք, որը վաճառվում է թե Սյունիքում, թե Երևանի սուպերմարկետներում։ Էլոլա պանիրն ու կաթնամթերքը իրենց կայուն տեղն ունեն շուկայում, սակայն ընկերությունը չի սահմանափակվում այդքանով և մշտապես հանդես է գալիս նոր, յուրահատուկ էքսպերիմենտներով։ Օրինակ, պաստուրմայով չիզր սպանիրները, ինչն իսկապես հետաքրքիր միքս է ստացվել։ Վերջում ընդգծենք, որ Երևանում բացի սուպերմարկետներից կարող եք այցելել նաև Էլոլա ֆիրմային խանութ, որը գտնվում է Քաջազնունի 2-1 հասցեում, կամ պատվիրել Առաքիչի միջոցով։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։